Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, եթերում Արևմտյան Հայաստանը հեռուստատեսության լուրերին հերթական թողարկումն ազորվա ծրագիրնա, մեդիա աշա բակու կայանալի քով 29-ին դեմ լույս Մորենո Օկամպոն դիմալ աշխարը հայերին, բակուն ուրան հայկական լավաշի պտրաստումը Վահե Սուքյասյանը տարալա փոթիա շախմատին երկրորդ մրցաշարին հաղթողը։ Միջազգային քրեական դատարանի նախկին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն առաջարկում է սաղ աշխարհը հայերին համախմբել ու մեդիա արշավ սկսել Բաքու նոյեմբերին կայանալիք ՄԱԿ-ի Կրիմայի փոփոխության 29-րդ համաժողովի COP 29-ին դեմ։ Ինքը սրա մասին բացնամակակյալ ու հորապարակավ 10-ին Յուրան Էջումը առաջարկավ մեդիա արշավին վախտը օգտագործել COP 29-ը Stop Green War Genocide, Free Armenian Hostages կամ Free Political Prisoners #-ները։ Այս #-ների օգտագործումը սոցիալական մեդիայի ամենօրյա գրառումն են կհավաքին, կներգրավին ու թափն հավաքելու, ներգրավելուն այլ համանքներ ու գրավելուն հիմնական լրատվամիջոցներին ուշադրությունը։ Այս համակարգ վարժանքերը ստիպելուն COP 29-ի մասնակցող լրագրողներին, պատվիրակներին ու ոչ կառավարական կազմակերպություններին Բաքվից ստանալ պատասխաններ հայ պատանների ու քաղ բանտարկյալների վերաբերյալ, նշել է Օկամպոն Լուիս Մորենո Օկամպոն, վստահավեր համախմբելով համաշխարհային հանրությանը, հայերը կարին հստին նրան, որ COP 29-ում քննարկվին ոչ միայն կլիմայի փոփոխության խնդիրներ, այլև մարդու իրավունքների պաշտպանություն ու արդարության հարցերը։ Հիշեցնինք նոյեմբերին Բաքու նախատեսված COP 29-րդ համաժողովը։ Բաքուն քննադատում այրան բողոքնա հայտնում Եվրամիության կողմից Եվրոպական խաղաղության գործիքի ներքո Հայաստանին 10 աջակցության տրամադրման դեմ։ Բաքվի ԱԳՆ-ի խոսնակ Այխան Հաջիզադեն հայտարարել է Բաքուն սպասում է թափանցիկ տեղեկատվության տրամադրում այդ օգնության մասին։ Սա շատ սխալ ու վտանգավոր քայլ է ու ծառայմա տարածաշրջանում լարվածության սրմանը։ Եվրամիության նման գործողություններն ակնհայտորեն միակողմանին ու կողմնակալու հանդիսանումը տարածաշրջանում բաժանանալ գծեր ստեղծելու քաղաքականության դրսևորում հայտարարել է ինքը։ Պաշտոնական Բաքուն շեշտում է, Եվրամիությունը պիտի վերջ տինի այնպիսի քայլերին, որ նպաստում են տարածաշրջանում զենքի ու ռազմականացման քաղաքականությանը։ Նշենք, որ արտգործնախարար Արարատ Միրզոյանը նշել է, որ սա Հայաստանի Հանրապետության ԵՄ գործընկերության շատ կարևոր հանգրվանն է, գործընկերություն, որը խորանում է հիմնված ընդհանուր արժեքների ու սկզբունքների՝ մինգերկայնության, խաղաղության ու բարեկեցության տեսլականի իրա։ Վիզաների ազատականացման շուրջ երկխոսություն սկսելու խաղաղության հիմնադրամից Հայաստանին օգնելի որոշումն են ընդունվել Երևանի նա Բրյուսելա միջև վերջին շրջանում սերտացած բանակցությունների ֆոնին։ Ուսումնասիրությունը նշանցն տան, որ Արցախը հոգևոր մշակութային ժառանգության մի մասը ոչնչացվել է, իսկ մի մասը կամ ոչնչացումը կամ էլ վտանգի տակ է։ Այս ամենը թվային հաշվարկով ամբողջացրել է փաստերի ստուգման հարթակը 2020 թվականի 44-օրյա կռվի հետևանքով Բաքվի վերահսկողության տակն հնցալ 2000 մշակութային կոթողներ ու հուշարձաններ, վանքեր, եկեղեցիներ, խաչքարեր, տապանաքարեր, դամբարաններ, հինգիստարաններ ու սրբավայրեր։ Դրանց թվում նրան շոշվա սուրբ ամենափրկիչ Ղազանչեսոս Մայր տաճարը, Սուրբ Հովհաննես Մկրտիչ եկեղեցին, Կանաջամ, Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում ծրագիրը 2022 թվականին հրապարակալ է վերլուծություն, ըստ որի Արցախում հոգևոր մշակութային հուշարձանների ընդհանուր թիվը հնցնում է 4000-ը, վերի 10% նախաքրիստոնեական, մոտ 1.5% մահմեդական, մնացածը հայկական քրիստոնեական հուշարձաններ են, ու թվագրվում են 4-ից 10-իներոր դարերը։ 2023 թվականի սեպտեմբերյան կռվի հետևանքով Արցախը լրիվ հայաթափվել է, իսկ 3 ամիս հետո Կովկասյան ժառանգության պաշտպանության կազմակերպությունը հրապարակել է Արցախ մշակութային ժառանգության վիճակի մասին 6-րդ մշտադիտարկման հաշվետվությունը։ Փաստաթղթում հիշատակվում է 44 հոգևոր մշակութային հուշարձանների մասին, վերից 8-ը ավերված են, 12-ը վնասված են, 24-ն էլ վտանգ է սպառնում։ 2024 թվականի հունիսին Կովկասյան ժառանգության պաշտպանության կազմակերպությունը հրապարակել է Արցախ մշակութային ժառանգության թվով 7-րդ մշտադիտարկման արդյունքն են։ Ընդամենը 6 ամսվա ընթացքում ավերված մշակութային կոթողների թիվը հասավ 14-ի, վնասված կոթողներ 12-ն, իսկ վտանգի տակ գտնվող հուշարձանների թիվը հասնում է 31-ի։ Խնածախը Հայաստանի Հանրապետության Սյունիքա մարզում Նաշենին տարածքում գտնվող մխելա հուշարձաններյան Սուրբ Հռիփսիմե եկեղեցին 15-ից 18-րդ դարերում քաշաթաղամելիքությունը ծաղկում, բացառապես հայաբնակ գիծանկախ կազմավորում այլալ վերի աթորանից կենտրոնները նայել քաշաթաղ ու խնածախ բնակավայրներ, ինչտեղ իշխելի սենար Մելիք Հայկազյանն են։ Այս տոմի հիմնադիր 15-ից 17-րդ դարի պատմական աղբյուրներից հայտնի պարոն կամ իշխան Հայկազնալյալ վերցերալա Խաղբակյան Պրոշյան իշխանատոհման։ Սյունիք խնածախադերը մտնալիս արար հատկապես
16-րդ դարում, երբ Մելիք Հայկազի որդի Մելիք Հախնազարը Մելիքության կենտրոնը Քաշա թաղավանից տեղափոխала խնածախ ու կառուցала Թայազյա ապարանք։ Մելիքանից Շենին կարևոր հուշարձաններից է 17-րդ դարի Սուրբ Ռիփսիմե եկեղեցին վերը Մելիք Հայկազյանների ապարանքից 100 մետր հյուսիսարևմուտքում։ Սուրբ Ռիփսիմե եկեղեցին երկու մուտք ունի՝ հարավա ու արևմուտքում։ Եկեղեցին գավթի տանիքն են ծածկված բազալտե սալիկներով։ 1905 թվականին եկեղեցու տանիքին իվիլ ծրալն սրբաթաշքարավ պատրաստված 6 սյուներից բաղկացած զանգաշտարակ կառույցին պատերի մեջին ու շրջակայքում առկա մծ թվով տապանաքարեր, խաչքարեր ու բեկորներ վերինց մեծ մասը հավաքվալա եկեղեցու հարավային պատին տակին։ Արցախամշակութային ժառանգության մշտադիտարկում անկախ ակադեմիական հարթակը նշմավ էր արցախյան 44-օրյա կռվից ուտրան հաջորդած սահմանային փոփոխություններանը ետը խնածախա գերեզմանատունը հայտնվալա սահմանից 690 մետր հեռավորության երա։ Ռուսաստանապետ Դումայի ընտանիքի պաշտպանության հայրության մանկության հարցերի հանձնաժողովի փոխնախագահ ռուս պատգամավոր Վիտալի Միլանովը կոչ արել արգելել թուրքական հեռուստասերիալների նշան ստալ Ռուսաստան։ Սրա մասին հայտնել ռուսական ռադիոյի հաղորդումներից Մինին Վախտը։ Ըստ պատգամավորի թուրքական հեռուստասերիալն է Պոլնի Մուսսարը, նշալով է ռուս հեռուստադիտողը մի հեքիաթը հավանկենում վերի իրականության հետ վաբշե վեշ մինձևի կապ չունեմ։ Իրան համոզմամբ սերիալն են ևս նպաստում են ընտանեկան բռնությանը, ինչպես նաև ներընտանեկան մի շարք խնդիրների առաջացմանը։ Թուրքիան ոչ միայն խելացի դերասան չկա, իրանք սաղ բացարձակապես անտաղանդ էժանագին խաբեբանեին։ Թող նշան տան իրական պատկերը, թահունցն թուրք տղամարդիկ բռնություն կիրառում կնանոցը ու խոխորս նկատմամբ, նշալա պատգամավորը։ Շիրակի մարզի Արևիկ շենումը իրականացվալա լավաշի կախարդանքը փառատոնը։ Փառատոնը տեղի ունեցավ լավաշ միասնականության հզորության խորհրդանիշ ծրագրի շրջանակում։ Փառատոնը նվիրված է իրեն լավաշ թխելի ավանդույթի 2014 թվականին ՅՈՒՆԵՍԿՕ-ի մարդկության ոչ նյութական մշակութային ժառանգության ներկայացուցչական ցանկում գրանցելի 10-ամյակին։ Փառատոնը տեղի ունեցավ լավաշի թեմայով ստեղծված կտավների բացօթյա ցուցահանդեսի ու գյումրեցի նկարիչ Լևոն Արաքելյանի հեղինակարին բացումը 2023 թվականի Արևիկ համայնքի Սադիկին պատին պատգեղանկարի միջոցապատկերվալա Խանջյանին հացը լեռներում կտավը։ Այս տարի փառատոնին բացի Արևիկ Շենան մասնակցան նաև Հայկավան, Հացի, Կարմրաքար, Բաժգյու համայնքներին բնակիչներ մեր առանձին տաղավարներով ներկայացրալն տեղական լավաշնա բոքոնը, իրանց արտադրած գյուղի բարիքնեն, համեղ ուտեսնեն ու քաղցրավենիքնեն։ Հունցը նախորդ տարի Էսդոնայել ևս երկու տաղավարով ներկայացված նրել Արցախյան խոհանոցն ու արհեստագործությունը։ Լավաշի կախարդանքը փառատոնը ուղղվածա ոչ միայն հայկական լավաշի ու այն պատրաստող կնանոց հաց թուխների փառաբանմանը, այլև համայնքի աշխուժացմանը, երիտասարդների ներգրավմանը ոչ նյութական մշակութային ժառանգության պահպանության գործընթացում ու համայնքի կայուն զարգացման խթանմանը։ Ֆիդե վարպետ Վահե Սուքիասյանը տարալա 70th Poetry International Chess Festival Nana Alexandria Cup 2024 միջազգային մրցաշարի շրջանակներում անցկացված կայծակնային շախմատին երկրորդ մրցաշարին հաղթողը։ Տեղեկությունը հայտմա Հայաստանի շախմատի ֆեդերացիան։ Շախմատիստը 9 հնարավորից 8.5 միավորա երկալել։ Հակոբ Հակոբյանը 7.5 միավորա զբաղեցրալա երկրորդ հորիզոնականը։ Ֆիդե վարպետ Էդգար Հայրապետյանը 7 միավորա զբաղեցրալա երրորդ հորիզոնականը։ Մինչև 1700 վարկանի շունեցողների պայքարում 5 միավորով առաջին հորիզոնականը զբաղեցրալա Գագիկ Բելքումյանը։ Սիրելի հայրենակիցներ, սորվայտես քանընք նախատեսալ շնորակալություն ուշադրության հետի պնդկացիք։